2018 թվականից փոխվեց մեր իրականությունը, համահայկական զարթոնք, ժողովրդավարության հաղթանակ, սև ու սպիտակի պայքար։ Ոչ մեկի մտքով անգամ չէր անցնի, որ այս ամենի համար շատ թանկ ենք վճարելու։ 5 տարի անց պատերազմից հյուծված հասարակությունը, իշխանությունից ու ընդդիմությունից հոգնած հայ մարդը այլևս անհաղորդ է, անտարբեր սպասում է, թե ինչին պարզ չէ։ Եվ այս ամենի ֆոնին բարեխղճորեն կործանվում ենք, այդպես է կարծում մտավորական Հուսիկ Արան։ 2018 թվականին մենք մեր ձեռքով քանդեցինք մեր պետությունը։ Մենք հիմք դրեցինք քանդման։ Պետությունը կայուն չէր, պետությունը ուժեղ չէր, ամուր չէր, եթե ամուր ու ուժեղ լիներ, չէր քանդվի, չէինք քանդի։ Փողոցից իշխանության չէր գա մեկը կամ մի խումբ։ Ի վերջո ժողովուրդը 5 տարի առաջ դուրս էր եկել, փողոց լավ բան էր ուզում, լավ բանի գնալ էր ուզում, որովհետև այո, երկրում ճգնաժամ էր, երկրում շատ վատ վիճակ էր, որի համար այդ նախնին կոչվածները որևէ արդարություն չունեն։ Ճիշտ է, այսօր համատում ենք, մենք նախկինների Հայաստանն ու Արցախն են գերազում ունենալ այսօր, բայց այդ առումով իրենք շատ մեղավոր են, որ սրանք եկան իշխանության։ Անտարբեր հասարակությանը կոսմետիկ փոփոխություններով գեղեցիկ փաթեթավորված ստանում են դեպի հիշողության կորուստ, ինքնությամբ կործանարար ճանապարով։ Երբ հայոյում ենք հոսարփությունները, դու աչքը չես ճպում, քեզանից տանում են քո հողը, քո հայրենիքը, քո արժեքները, քո մշակույթը, ամեն ինչ, քեզ ի վերջո որակում են ոչ մարդկային տեսակ, էլի աչքը չես ճպում։ Այս ամենը կատարվեց մեր կյանքում։ Մեր երկրի վարչապետը վերջերս ծաղրեց մեր ազգային խորհրդանիշ հանդիսացող զինանշանը։ Ես չգիտեմ, համաշխարհային պատմության մեջ մարդկության սկզբնավորից Գիլգամեշից սկսած, բերեք Էնկիդու, չգիտեմ ինչ եւ այլն, Գիլգամեշ, բերեք մինչև մեր օրերը ամբողջ, եղել է նման դեպք, նման սահմռկեցուցիչ բան։ Պետության ղեկավարը, որ առաջին պաշտպանն է, նաեւ նրա պարտքն է պաշտպանել իր զինանշանը, դրոշը, հիմնը, ասում եմ, ես պետք չէ, մեր հետ կապ չունի։ Եվ նա Թուրքիայում մի ֆուտբոլային թիմ վերցեց եւ դարձեց իր լոգոն։ Սկզում հերքեցին, բայց երեք խորհրդանում Թուրքիայի մեջլիսում ասացին, այո, օրենքով ամրագրված է, որ իրենց լոգոն է։ Ձեզ պետք չէ, մեզ պետք է, ասացին թուրքերը։ Եվ այդպես շարունակ։ Հիմնի վերջը պիտի փոխվի, չգիտեմ ինչ, այնտեղ զոհ կա, զոհի բանը, բարդույթը ինչը։ Մի աննորմալ երևույթ, մեր մեջ որևէ արձագանք չկա, որ լուսե, ես ինչ ես ասում, դու ով ես, ով ես մեզ լինի, ես ինչ ես ասում, ես ինչ ես անում։ Մեկ ասում է, ես տարե զոհել եմ քո զավակներին, այս պատերազմը կարող էր չլիներ, կարող ենք կանխել, նույն իրավիճակ կլիներ, բայց առանց զոհերի։ Մեկ արատ լերը մեր հետ կապ չունի, գիտեք ինչ, հայ էթնոսը բանը լճի ավազանում է ձևավորվել հազարամյակներ առաջ։ Արատ լերը մեր ոչինը մեր խորհրդանիշն է, նրան տապանով եւ մեր հավատով եւ մեր ամեն ինչով։ Մենք նախկին սովետական 70 տարու միջև ազգային զարթոնքը այդ երազանքն ունենալով ենք ապրել եւ հասել ազգային զարթոնքի։ Եթե Հայաստանի սահմաններից դուրս են, դա դեռ չի նշանակում հայերենի չեն եղել, չեն հայկական չեն կամ մեր հոգեկերտվածքում չեն նրանք։ Եթե դու հանում ես հոգեկերտվածքը, ոնց որ մարդը երեխան դպրոցական տարիքում իր երազանքների ձրկվի, ինքը ոչինչ չի կարող դառնալ, ունի նա իդեալներ, ձգտումներ, որ գնում հասնում է, նույն այս վիճակն է, որ պիտի լինի, անի։ Եթե ես ամեն ինչից մեզ զրկում ես, մենք վերածվում ենք Չինգիզ Այթմատովի վեպի այդ նկարագրված մանկուրտին, որ տղան, որ մանկուրտի էին վերացել թշնամիները, մայրը, որ գնում է փորձի այդպես բերել, փրկել, Նեյման Աննան, տղան նետահարում է, սպանում է իր մորը, գնում ասում է, ես քո մայրն եմ, բան չի, չէ։ Այսինքն, սա է, երբ դու քո հիշողությունից ես զրկվում, քո պատմությունից, քո արժեքներից, քո ամեն ինչից,
դու վերածում ես մանկորդի և արդեն սպանում ես կոսրպությունները։ Մենք այսօր այս գրետ այս իրավիճակում ենք։ Մեր եկեղեցին են հայհոյում, մենք ձայն չենք անում։ Էլ ինչ մնաց այս 5 տարում չպղծվեց։ Չէ՞ որ այս տարի առաջին անգամ Հայաստանի ղեկավարը չօգտագործեց հայոց ցեղասպանության եզրույթը, մեծ եղան, որ մենք զայրանում ենք Օբաման ինչու է ասում։ Բայց փոխարենը Բայդենը եւ այս տարի եւ անցյալ տարի օգտագործեց ցեղասպանության եզրույթը։ Ոչ միայն ցեղասպանություն ասած, նաեւ Ստամբուլը Կոստանդնապոլիս անվանեց, ասած Կոստանդնապոլիսի հայեր մտավորականներին հավաքագրեցին, ոչացրեցին։ Այս քո երկղակավարը դա չի անում։ Լսի, եթե մղզավանջում մեզ ժամանակ առաջ ասեին, որ մենք այս վիճակին ենք հասնելու, մենք չենք հավատա։ Ինչպես ծիծաղում էինք, որ ոնց Արցախը հանձնեն, Արցախը հայական չլինի, Հայաստանին չլինի մի 3-4 տարի առաջ, բոլորը փողոցում կծիծաղային վրա, ասեն դու խելագարես, այդ ինչեր ես դուրս տալիս։ Իսկ հիմա ու հասարակությունը եկավ զրկվելով այս ամենից եւ մտքից, այս մտքից, մշակույթից հեռանալը, գրքից հեռանալը, մենք գրքից էինք 30 տարի, 35 տարի առաջ ազգային զարթոնք ապրեցինք։ Գրքից հեռանալով մենք կորցնում ենք այսօր մեր արժեքները։ Մենք կարողացանք Արցախ ազատագրել, գայամարտ հաղթել ազատամարտ, մեր ազգային խորհրդանշերը վերադարձնել, վերակերտել մեր անկախություն եւ այլ եւ այլն, ինչերի հասանք, որտեղ գրքի հետ էինք, մշակույթի հետ էինք։ Այս ամեն ինչը զրկվելով, հա։ Այսօր մենք մտքի պակաս ունենք Հայաստանում եւ ունենք երիտասարդության անտարբերություն։ Այս երկու հիմնասյուներն են, որ ազգեն պահում, առաջինը կանգնած է տանիքը դրանց, մենք այսօր զրկված ենք դրանից։ Եվ մեր առաստաղը փլվում է։ Ստեղծարարեթնոսը այսօր ունի մտքի պակաս, ինչ եղավ, ովքեր եւ ինչպես քանդեցին ու քանդում, սրանք հարցեր են, որը պատմության ընթացքում տրվելու է յուրաքանչյուրիս։ Սկսվեց այդ քանդման գործընթացը, իսկ դրա հիմքը մի 20 տարի առաջ էր դրվել սորոսականների, հականների եւ այլների միջոցով, որովհետեւ մինչեւ 18 թիվը պայքարող հականները, բնապահպանները եւ ամուսարիվա ուր են հիմա չկան, որտեւ էլ չեն ֆինանսորեն, նրանք իրենց գործնան աղանդները եւ այլն։ Այսպես մեզ կամաց-կամաց անընդհատ զրկելով ազգային դիտակցությունից, ազգային արժեքներից, ազգային հենց դարձնելով բառը բոբո, ինչ որ հետամնացություն եւ այլն։ Այսօր երիտասարդ մարդու անտարբերությունը փլում է մեր տանիքը, Արցախը հանձնենք, որ լավ ապրենք խոսույթը, ապա ցուցեց որ։ Դե հիմա էլ ասում են Սյունիքը հանձնենք, որ լավ ապրեք։ Հետո Արարատի մարզ, հետո Երևանը։ Չգիտեք, մի բան հանձնողը ամբերջ հանձնում է։ Այո, այդ չգիտեմ, այդ ապուշությունը, որ ներ Արցախը հանձնենք, որ լավ ապրեք։ Հանձնելս լավ ես ապրում։ Ժողովրդի անտարբերությունը, նախ մեր իշխանությունները բացառապես մտածում են թրքական ծրագրով, թրքական ինչ դրվում է արջևը եւ որովե տարբերություն չես գտնի Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի խոսույթի միջև։ Նույն կետից են իրենց խոսքը վերում, նույն կետից է գալիս խոսքը։ Սա է, որ քո երկրի իշխանությունները, ասեմ, ոչ միայն մեր պատմության մեջ, համաշխարհային պատմության մեջ նման նախադեպեր չի եղել։ Գուցե միայն այն ժամանակ է եղել, երբ ինչ որ ֆաշիստական ժամանակներում, ասենք Ֆրանսիան օկուպացրել են Փարիզը, Փարիզի կառավարիչ ղեկավար կամ Ֆրանսիայի դրել են մեջին, որը ֆաշիստ է կամ ֆաշիստական բան, ստիպել են այդպես։ Այն նույն այս իրավիճակն է։ Ոնց որ մեր ճշնամին դրած լինի մեր ղեկավարությանը, կառավարությանը, վարչապետով հանդերձ եւ իրենց ամբողջ ասասներն է կրկնում։ Իրենց թեզերն է առաջտան։ Միանշանակ աշխատում է ճշնամու օրակարգով։ Դեռ արչեւում շատ բան կարելի է անելու, մինչեւ վերջնականապես, ինչպես Նախիջևանից հայկական մշակույթն Ադրբեջանը քերեց, այսպես էլ Հայաստանից հայերով հանդերձ հայկական մշակույթը քերելու են։ Հայերով հանդերձ։
Հարցին, թե որտեղ է փրկության բանալին և ինչ կարծիքի է համահայկական Հայաքվե նախաձեռնության մասին, արդյոք այն կտա ցանկալի արդյունք, մտավորականը պատասխանեց. Փրկության բանալին մեր ինքնագիտակցության արտասման մեջ է. Գիտեք ինչ, ես մի քանի օր առաջ անցյալ շաբաթ գնացել ստորագրել եմ. Արդյոք հավաստագիրը չեմ դրել Facebook-ին, գովազդեմ եւ այլն, հա։ Մենք հայի հազարամյակներից եկող հիմարությունն է։ Հանձնում տալիս ենք, հետո ստորագրություն ենք հավաքում։ Մեր տարածները հայրենիքը զիջում ենք Թշնամուն, Թուրքիան, հետո վրանները երգեր ենք հորինում։ Ինչու՞ ես այսօր Շուշիի վրա ենք երգեր երգում։ Բայց այստեղ մի ուրիշ բան կա։ Այսինքն նախ գնա իր պաշտպանիր, չանցնիր, ոչ թե։ Նախ ցույց է տալիս, որ ժողովուրդը համամիտ չի։ Հանրակրթվի միջոցով էլ եթե եղավ, այսինքն ամբողջ աշխարհին դու ցույց ես տալիս, աշխարհ, ես համաձայն չեմ քո անարդար մարդասպան ու մարդակեր որոշումների հետ, Եվրոպա, Ամերիկա, դարեր շարունակ մարդ եք կերել, աշխարհում ցեղասպանություններ իրականացնողներ, վաղը Ամերիկան ներողություն է խնդրելու, ինչպես Գերմանիան 15 թվի համար ներողություն խնդրեց, վաղն էլ Ամերիկան ներողություն է խնդրելու Արցախ հայության ցեղասպանության համար, էլ ուշացումով ինչ, որ աջակցում է, հրահրում ու դրդում է, ասում է, ես հովանավորում եմ, Արցախում հաբեկիչներ են ապրում, հակահաբեկչական գործունեություն իրականացրեք, ադրբեջանցիներ, սա ասում է Ամերիկան, ես չեմ ասում, իրենք են հայտարարում։ Գոնե Գերմանիան 15 թվականն արդեն բաց այդ չարեց ցեղասպանության աջակցությունը։ Հիմա գոնե մենք ցույց տանք, մենք համաձայն չենք ձեզ հետ։ Այս ժողովուրդը չի ուզում ոչնչանալ։ Չի ուզում կորցնել ես մի պատառ հայրենիքը, որ մնացել է ծովից ծով Հայաստանից։ Հանկարծ ասած, այն մնացածը չեն խլել, մենք ենք տվել։ Ինչպես հիմա ենք մենք տալիս։ Ռուս խաղապահներին բողոքում էին, ասաց, ինչ եք ուզում մեզնից, ձեր Նիկոլ Փաշինյանն է միջանցքը փակել Լաչինի։